Comitatul singur și naoriuțiune voce ca să-ți vei la il nord hapestanum e să indep cum vor de revăsta sora răci varcea candatara de văcire ca ați rel hocut bâna chișnerii e jamana ca vor ape să arghelel și naoriuțiune mincev data ca îngorță avartin hasni. Ai, bispredzela. Toșto tvariță vapșe vetăm varmenie, e bispredzel prostă, bispredzel. Բոլոր տեղերում մեր իրավունքները ոտնահարված են, բոլոր տեղերում, շարունակում են, որովհետև թիկունքում ավելի ուժեղն ունեն, հասկանալի է, ես չգիտեմ, ինչ որ վատ բան դուք սպասում եք, աղմուկը, պատկերացրեք լույս, արեգակի լույսն էլ, լրիվ, ճառագայթներն էլ, էլ մեզ չեն հասնելու, ինչ ատյանի, դիմեցինք, մի տեղ խապեցին, մի տեղ ստեցին, մի տեղ չգիտեմ ինչ, խնդրեմ. Աշխատում է, դատարանի վճերը մեր ձերքին նա աշխատում է, խնդրեմ։ Մենք դիմել էինք վարչական դատարան շինարարությունը արգելելու համար, իհարկե դե հիմքեր էինք ներկայացրել, եւ դատարանը էս է, խնդրեմ, ամսի 24-ի որոշումով, որոշեց արգելանք դնի կատարվող շինարարության վրա։ Բնակիչների զանգել էին ոստիկանություն, իրենց զգուշացրել են, որ դուրս գան, չնայած մինչև հիմա իրենք այնտեղ աշխատում են։ Դեռևս օգոստոսից սկսված աշինարարության դեմ պայքարող բնակիչները շարունակում են պնդել, որ նոր բազմաբնակարան շենքը կառուցվում է իրենց բնակարանների սեյսմակայունության, անվտանգության և լուսավորության հաշվին։ Մինչդեռ շինարարության ղեկավար Ռաֆիկ Խաչատրյանն անգամ դատարանի վերջին որոշումից հետո պնդում է, որ այստեղ որևէ ապօրինություն տեղի չի ունենում, շինարարությունը կասեցնելու պատճառը չի տեսնում։ Դրանք լրիվ անհիմն դոկումենտներ էին բերել, ես էլ ասացի, որ դակից թողան, խնդրեմ, թողան արգելեն, ես էլ միլիցայության հետ ժողովուրդ եկել էին, կարդացինք, որ լրիվ անօրինական դոկումենտներ է, որ դակից դակ թող չկար, ես էլ ասացի, որ խնդրեմ ազատեք, մենք աշխատանքի մի խանգարեք, մինչև որ կբերեք դակից որոշում, խնդրեմ, թող բերեն դակից։ Դատական ակտերի հարկադիր կատարման ծառայությունից Ազատություն ռադիոկայանին փոխանցեցին, թե Կոմիտաս 5 հասցեում շինարարությունն արգելելու վերաբերյալ ընթացիկ կատարողական վարույթ առ այսօր չկա։ Վարչական դատարանը փաստորեն 10 օրվա ընթացքում շինարարությունն արգելող որոշումը չի ներկայացրել դատական ակտերի հարկադիր ծառայություն, ինչի արդյունքում 10 օր շարունակ Կոմիտաս 5-ում շինարարությունը շարունակվում է։ Վաղը բնակիչներն իրենք են պատրաստվում վարչական դատարանի որոշումը տանել դատական ակտերի հարկադիր ծառայություն Երևանի մի թաղամասից մյուսը։